Հոկտեմբեր 3-ը հիմնական թողարկմամբ եթերում է Պիկենտրոնն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը։ Երևանը 3 տարի անց կդառնա ավելի քան 15 միլիոն մարդու մայրաքաղաք, ոչ թե երկրի բնակչությունն է ավելանալու, այլ քաղաքին նոր կարգավիճակ է տրվելու։ 2015 թվականին Երևանը կես տարով հրճակվելու է եվրոպական ուսանողության մայրաքաղաք։ Եվրոպայի ուսանողների մայրաքաղաք դառնալու դիտողը վիճարկել են իսրայելական պատվիրակության հետ։ Միջերկրացովյան լոբինգը մեր մրցակցի կողմն էր, այդուամենայնիվ հայերը հաղթեցին հրյաներին։ Հարցերը սուր էին սկսած Հայաստանի քաղաքական ուղղուընտրությունից դեպի մաքսային միություն, սկսած ադրբեջանական ուսանողական միության պատվիրակների հավանական մասնակցության խոչընդոտներով։ Ուսանողների հետ այստեղ են լինելու նաև ոլորտի ղեկավարները։ 2015-ին Հայաստանը հյուրընկալելու է եվրոպական երկրների կրթության նախարարներին։ Մեր նպատակն էր համատեղել ուսանողական մայրաքաղաք լինելը, ոչ երիտասարդական, այլ ուսանողական մայրաքաղաք լինելը նաև բարձրագույն կրթության նախարարների հավաքի հետ։ 1982-ին ստեղծված եվրոպական ամենամեծ ուսանողական կառույցի անդամները Երևանում ուսանողական միությունների կառավարման նիստ են հրավիրելու ու քննարկելու ոլորտի կարևորագույն հարցերը։ Օրինակ, ինչպես բարձրացնել կրթության որակը, բուհերի կառավարման հարցում մեծացնել սովորողների մասնակցությունը։ Ինչ է տալու Երևանի ուսանողական մայրաքաղաքի կարգավիճակը միջին վիճակագրական ուսանողին։ Լինելով հայ ուսանող, կարող ես այդ պահին չզգաս, թե քեզ ինչ կտա, անմիջապես կովրա ինչպես կարող դառնա, բայց ընդհանրապես հայ ուսանողների հայկական կրթական կրթության վրա իր դերը անպայման կունենա։ Արդյունավետ կլինի ուսանողների Երևանյան հավաքը, թե ոչ, պարզ կդառնա 2015-ի մայիսին, երբ եվրոպական 39 երկրի 47 ուսանողական միության 150 պատվիրակ կներկայացնի կրթության ոլորտի բարելավման իր երկրի եւ իր բուհի փորձը։ Դատեր Դանիելյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։